Բարի լույս նորից, ովքեր հենց նոր մեզ միացան, շատ բան չեք կորցրել, ուղղակի այսպես հայերեն լավ խոսք կա, զավզակություն ենք անում ծրագրի առաջին կեսում, խոսում ենք տարբեր լուրերից։ Այսօր սեպտեմբերի 28-ն է, երկուշաբթի եւ շատ լավ երկուշաբթի է, քանի որ մենք բոլորս Հայաստանի հետ ունենք, ուզենք թե չուզենք, մի կապ, որը երբևիցե չի ջնջվում եւ հատկապես ակտիվանում է, երբ որ տեսնում ենք մեր բարեկամներին, հարազատներին, ընկերներին, իսկ այսօր մեզ հյուր է եկել եւ այսօր հենց հիմա տաղավարում են երկու հյուր, այսինքն քաղաքացիական պայմանագրի հիմնադիրներից մեկը Նիկոլ Փաշինյանը, պատգամավոր, վստահ եմ նաեւ նրան գիտեք, որ նախկինում նաեւ լրագրող, մի խոսքով լավ քաղաքացի եւ մարդ եւ հայ, ինչպես նաեւ քաղաքացիական պայմանագրի մամլոխոսնակ Ալեն Սիմոնյանը, բարի լույս։ Բարի լույս, բարև ձեզ։ Շատ շնորհակալություն, որ այստեղ եք։ Փաստորեն դուք ես կուզենամ իմանալ որերորդ անգամ եք Ամերիկայում։ Ալենին գիտեմ, որ նա առաջին անգամ չէ։ Այո, 4-րդ անգամ։ Պարոն Փաշինյան, դուք։ Ես առաջին անգամ եմ անկեղծ ասած։ Եվ միանգամից եկել եք Լոս Անջելես կամ։ Այո, միանգամից եկել եմ Լոս Անջելես, հետո Սան Ֆրանցիսկոյում եմ եղել, միասին ենք եղել Սան Ֆրանցիսկոյում, վաղը Ֆրեզնո պետք է մեկնեմ, իսկ մյուս օրը արդեն Երևան։ Արդեն Երևան։ Ձեր գրաֆիկը փաստորեն շատ սեղմ է, ափսոս որ հուսով ենք առաջին անգամ եղավ, բայց նորից ձեզ այստեղ տեսնել։ Այո, ես էլ հույս ունեմ, որովհետև անկեղծ ասած մեր այցի նպատակը գործնական է եւ քաղաքական, որովհետև քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը մի շաբաթ կամ 10 օր առաջ է արդեն պաշտոնապես գրանցում ստացել եւ մեր կուսակցության առանցքային դրույթը ամենաառանցքային դրույթը մեծ հայրենադարձությունն է, այսինքն մենք ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունում մեր քաղաքական գործունեությունը եւ մենք այդ մասին պաշտոնապես հայտարարում ենք, որ մեր գործունեությունը ունի մեկ բարձրագույն նպատակ, մեր ամբողջ գործը նվիրված պետք է լինի նրան, որ հայությունը ինչպես այսպես տարիներ շարունակ հեռանում է Հայաստանից, մենք ոչ միայն կանգնեցնենք այդ process-ը, այլև հետ պտտենք այդ process-ը, այսինքն հայությունը ամբողջ աշխարհից կենտրոնանա Հայաստանում եւ մեր ծրագրային դրույթներից մեկը շատ կոնկրետ հարց է դնում, որ առաջիկա 20 տարվա ընթացքում Հայաստանի բնակչության թիվը պետք է կրկնապատկվի, իսկ այդ կրկնապատկման ամենակարևոր գործոնը պետք է լինի մեծ հայրենադարձությունը, այսինքն որ Սփյուռքի հայությունը այո հարաճուն կերպով վերադառնա եւ մշտապես հաստատվի Հայաստան։ Դա շատ լավ գաղափար է, հատկապես հենց հիմա դուք գտնվում եք Հայաստանից դուրս ամենից հայաշատ քաղաքում, Գլենդել քաղաքում, քանի որ մեզ այսպես գովազդը անդադ հետապնդում է մահվան պես, ես կուզենայի որ նաեւ 1 րոպե համարյա մնաց մինչեւ գովազդը Ալենն էլ ասի իր պատկերացումը այս թեմայով։ Գիտեք, որտեղ շատ եք այստեղ լինում, հայերին տեսնում եք, ռեալ է այդ հայերին տանել Հայաստան, համոզել, խնդրել, ապացուցել։ Այո, ռեալ է, բայց պետք է հստակեցնենք, որ խոսքը չի գնում նրա մասին, որ հենց այս եթերից հետո կամ մեր հանդիպելուց հետո մարդիկ հավաքեն իրենց ունեցվածքը եւ տեղափոխվեն։ Խոսքը գնում է նրա մասին, որ Հայաստանում մենք կարողանանք նաեւ Սփյուռքի օգնությամբ ստեղծենք մի իրավիճակ, ստեղծենք մի երկիր, որը նաեւ գրավիչ լինի եւ հայը, եթե ոչ ինքը, ապա իր երեխան հասկանա, որ ինքը մի օր վերադառնալու է եւ այս եւ շատ թեմաների մասին կզրուցենք իմ շատ հետաքրքիր եւ սիրելի հյուրերի հետ գովազդից հետո։ Բարի լույս, այսօր սեպտեմբերի 28-ն է եւ լավ ու բարի երկուշաբթի է, արևոտ ինչպես միշտ մենք ապրում ենք այսպես, որ կարող է, չէ, պաուզա, դադար սեղմել բանով, ղեկավարման վահանակով, ասում ենք control հայերը այստեղ, այսպես արևը սեղմել են արդեն 365 օր է, այսպես պաուզայերը, մենք ապրում ենք դրախտում Կալիֆոռնիայում եւ մեր լավ հյուրերն են Հայաստանից, շատ սիրված եւ օգտակար գործով զբաղվող պատգամավոր Նիկոլ Փաշինյանը, քաղաքացիական պայմանագրի հիմնադիրներից մեկը եւ քաղաքացիական պայմանագրի մամուլի խոսնակ, ճիշտ եմ, չէ՞, Ալեն Սիմոնյանը։ Կարծում եմ, որ համացանցից օգտվողները նաեւ Ալենին են շատ լավ ճանաչում։ Մենք խոսում ենք հայրենադարձությունից եւ նրա մասին, որ մեր
հյուրերի փաստորեն հիմնադրած հենց նոր եւ իդեպ շնորհավորում եմ ձեզ այդ կուսակցության ստեղծման համար։ Նոր կուսակցություն է ստեղծվել Հայաստանում։ Շատերը կասեն Նիկոլ Փաշինյանն է գլխավորում, բայց ես գիտեմ, որ դա ավելի դեմոկրատ կառույց է, կա վարչություն։ Կուզենայի ձեզանից լսեի քաղաքացիական պայմանագիր կուսակցության մասին փոքր, քանի որ ժամանակը շատ հարցեր ունենք, եթե կարող եք ինձ սեղմ պատմել։ Դե կառուցվածքը հետեւյալն է, կուսակցությունը ղեկավարվում է վարչության կողմից, որը բաղկացած է 13 հոգուց։ Նրանք բոլորը ընտրվում են համաժողովի կողմից, այսինքն համաժողովը բաց քվեարկությունով ընտրում է, փակ գաղտնի քվեարկությամբ ընտրում է եւ որից հետո վարչությունը իր մեջից ընտրում է վարչության նախագահին։ Ով է ձեր վարչության նախագահը, վարչության նախագահն է Արա Հարությունյանը։ Ձեզ հետ չէինք Ամերիկայում։ Չէ, չի ժամանել, կուսակցության գործերով է զբաղվում այս պահին Երևանում եւ հետագայում ընտրում է նաեւ Խոսնակը եւ այլ մարմիններ նույնպես ունենք։ Պարոն Փաշինյան, քանի որ արդեն մի քանի օր է այստեղ եք եւ հայ համայնքի հետ եք բնականաբար շփվում, ինչ տպավորություն է թողնում այստեղի հայ համայնքը։ Դուք եղել եք փաստորեն Լոս Անջելեսում, Սան Ֆրանցիսկոյում եւ դեռ լինելու եք Ֆրեզնոյում։ Իդեպ Ֆրեզնոյում եթե մեզ դիտում եք, որ օրն եք լինելու այնտեղ։ Վաղը փաստորեն որտեղ եք հանդիպելու տեղը։ Հիշում եք եկեղեցին կամ ոչ, բայց կայցելենք, եթե եկեղեցի կա, կայցելենք նաեւ եկեղեցի, բնականաբար եւ այնտեղ Ֆրեզնոյի բնակիչներին հայերին իհարկե մեծ անակնկալ է սպասվում, վաղ այնտեղ կլինեն իմ սիրելիները։ Ես կուզենայի համայնքի մասին ձեր դիտարկումը լսել։ Գիտեք ինչ մենք շատ կարևոր կոնկրետ հարցի պատասխան ստացանք մեզ համար, որովհետև ես արդեն ասացի, որ մեր կուսակցության առանցքային ծրագրային դրույթը մեծ հայրենադարձությունն է, այսինքն մեր գործունեությունը նվիրված է լինելու նրան, որ հայերը վերադառնան Հայաստան, քաղաքացիները, մյուս հայերը եւ Հայաստանը դառնա հայության մարդկային, ֆինանսական, հոգեվոր, մտավոր ներուժի կամ նրա զգալի կենտրոնացման վայր եւ այդ ներուժի անվտանգությունն ու բնականon զարգացումը ապահովի որպես պետություն եւ սա դառնա Հայաստանի Հանրապետության գործնական խնդիրը։ Եվ գիտեք, մեզ համար շատ կարևոր էր թե մարդիկ ինչպես կարձագանքեն մեծ հայրենադարձության գաղափարին, որովհետև եթե մենք այսպիսի չգիտենք այդ հարցի պատասխանը եւ մտածում ենք ինչ կարձագանքեն մարդիկ կասեն չէ լավ, ինչի մասին եք խոսում, թե այնուամենայնիվ դա կհետաքրքրի իրենց եւ կստանան արձագանք։ Եվ այստեղ մենք ըստ էության ստացանք մի շատ կարևոր հարցի պատասխան, որ յուրաքանչյուր հայի մտքում վերադարձի գաղափարը կա եւ մարդիկ ուղղակի սպասում են, որպեսզի Հայաստանում ստեղծվեն համապատասխան պայմաններ։ Ես ներողություն եմ խնդրում, գովազդը մեզ ուղղակի սպանում է, բայց մնացեք մեզ հետ, որտեղ մեր հյուրն է Նիկոլ Փաշինյանը եւ Ալեն Սիմոնյանը։ Բարի լույս, մենք հենց նոր հասկացանք, որ ժամանակը շատ սուղ է, դա գիտեինք միշտ էլ, բայց հիմա իմ հյուրերի հետ ժամանակ այնքան արագ է թռչում, որ ես պետք է արագ խոսեմ։ Իմ հյուրերն են շատերի կողմից շատ սիրված Նիկոլ Փաշինյանը, падգամավոր, եւ նաեւ Ալեն Սիմոնյանը, քաղաքացիական պայմանագրի այսպես անդամները, ստեղծողները, հիմնադիրները եւ մի խոսքով նրանք ժամանել են Ամերիկա հանդիպելու հայ համայնքի հետ։ Եվ խոսում էինք փաստորեն ինչպիսին գտակ դուք հայ համայնքը եւ փաստորեն դրական էր մարդկանց արձագանքը, որ նրանք կուզենային ինչ որ պայմաններ կամ ինչ որ հայերենով ասած տեսլական, չգիտեմ հայերով գիտենք այդ բառը թե չէ, բայց ինչպիսին էին նրանք Հայաստանը պատկեր, ինչ պայմաններ էին առաջ քաշում Հայաստան գալու համար։ Չէ, նրանք պայմաններ առաջ չէին քաշում, խնդիրը մենք ըստ էության մարդկանց ծրագիր ենք առաջարկում եւ այդ ծրագրի էությունը հետեւյալն է, եթե մարդիկ որևէ մեկը մեծ ուրախությամբ չի թողնում Հայաստանը եւ չի գնում արտերկիր որևէ տեղ։ Հիմնական պատճառը ֆինանսներն են, չէ՞։ Գիտեք, կան ինչ որ պատճառներ, մի քանի խումբ պատճառներ կան եւ մենք ինչ ենք ասում մարդկանց եւ ինչ ենք հասկանում, եթե մարդը թողել եկել է այստեղ, նշանակում է կան պատճառներ եւ ինչ է պետք անելու անել մեծ հայրենադարձություն ապահովելու համար հարկավոր է զբաղվել այդ պատճառները չեզոքացնելու
գործով։ Իսկ այդ պատճառները հիմնականում քաղաքական պատճառներ են եւ մեզ համար միանշանակ է, որ առանց քաղաքական փոփոխությունների մեծ հայրենադարձությունը տեղի չի ունենա։ Եվ մենք եկել ենք այսօր Լոս Անջելեսից արձանագրելու, որ այսուհետ Հայաստանի քաղաքական օրակարգում կա մեծ հայրենադարձության հարց եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը սպասարկելու է այդ մեծ հայրենադարձության հարցը, ելի եմ ասում, մեր ամբողջ գործունեությունը նվիրված է լինելու դրան։ Այսինքն որն է նպատակը։ Մենք մեզ հարց ենք տալիս, ինչու ենք մենք Հայաստանում զբաղվում քաղաքական գործունեությամբ եւ հետապնդում որոշակի նպատակներ։ Մեր հարցի պատասխանը հետեւյալն է, որպեսզի հայությունը, Հայաստանի քաղաքացիները վերադառնան եւ Հայաստանի Հանրապետությունում ապրելու, ստեղծագործելու, բիզնեսով զբաղվելու, գիտությամբ զբաղվելու, մշակույթով զբաղվելու հնարավորություն ունենան։ Որը մյուսից ավելի, մեկը մյուսից առաջ է։ Այսինքն պիտի գան, որ փոխենք Հայաստանը, թե Հայաստանը սպասում ենք դուք փոխեք, նոր մենք այստեղից գանք։ Այդ հերթականությունը ինչպես պիտի Այդ հերթականությունը այդպիսի ճշգրիտ հերթ չի, սա այս խոսակցությունն էլ այդ process-ի մաս, հասկանում եք, եւ խնդիր կա, որ քայլ-քայլ պետքա ներգրավվեն մարդիկ Հայաստանի քաղաքական օրակարգի մեջ եւ մենք հույս ունենք, որ մեր այցի արդյունքում Գլենդելում կձևավորվի քաղաքացիական պայմանագրի կուսակցության համակիրների խումբ, ով այստեղ կհամակարգի այդ խնդիրը։ Ամենակարևոր հարցը, որ կա գոյություն ունի մեծ հայրենադարձության process-ում, ինչա պետք անել։ Սկզբից պետքա այդ մասին մտածել, որովհետև ցանկացած գործողություն, որ տեղի է ունենում իրական կյանքում, նախ մեր մտքում է տեղի ունենում։ Մեր այսօրվա խնդիրն այն է մարդկանց ասել, փոխանցել, կոչ անել, որ կա այդպիսի գաղափար եւ մենք տեսանք, որ մեզ պետք չի ասել այդ գաղափարի գոյության մասին, որովհետեւ առաջին հերթին այսօր այստեղ գտնվող յուրաքանչյուր հայ գիտակցության մեջ այդ գաղափարը կա։ Գուցե դրա մասին բարձրաձայն չի խոսվել, քաղաքական խոսակցություն տեղի չի ունեցել, բայց այդ գաղափարը կա եւ մենք եկել ենք այսօր այդ պայմանագիրը կնքելու, այդ քաղաքացիական պայմանագիրը կնքելու, այսպես վիրտուալ ձևով, որ Հայաստանում կա քաղաքական ուժ, որ զբաղվում է այդ հարցով եւ Սփյուռքի հայությունը աջակցում է այդ քաղաքական ուժի գործունեությանը։ Պատկերացրեք, որ մի համակիր էլ ես եմ եւ հատկապես այս գովազդներից հետո մի անգամից ուզում եմ գնալ Հայաստան։ Գովազդ։ Բարի լույս, այսօր սեպտեմբերի 28-ն է եւ մենք խոսում ենք, որ ամենից ծանր օրը չորեքշաբթին է, այդպեսի մի հետազոտություն կա, այնպես որ թեթև ուրախ բարի երկուշաբթին եկել է եւ փաստորեն ես ժամանակ չեմ գտնում իմ երաժիշտ ընկերներին ողջունեմ, մեզ հետ է մայստրո Արտուրը եւ Գուրգենը, այսօր մենք սյուրպրիզ ունենք ձեզ համար վերջում անակնկալ եւ իհարկե մեզ հյուրեն եկել, կարծում եմ, որ դուք ծրագրին հենց նոր չեք միացել, արդեն վաղուց հետևում եք, բայց նորից մեկ անգամ եւս ներկայացնեմ Նիկոլ Փաշինյան, պատգամավոր, քաղաքացիական պայմանագրի հիմնադիրներից մեկը կուսակցության եւ Ալեն Սիմոնյան մամուլի խոսնակը։ Ալեն, այս պահին ձեզ կուզենայի հարցս տալ, դուք եկաք այստեղ եւ փաստորեն որոշակի ողջավորություն կա Լոս Անջելեսում հայության շրջանակում։ Դուք տեսնում եք այնպիսի այսպես գործուն կառույց, որի հետ հետո դուք պիտի կամ ձևավորվում է այդպեսի ես մի քանի հասարակական նախաձեռնություններ արել եմ, գիտեք, սկզբից բոլորը գալիս են այսպես ողջունում են, հետո բոլորը ցրվում են։ Ինչ որ ուզում ասեմ տակը այսպես եթե մաղենք այդ հանդիպումներից հետո վստահ եւ գործուն համայնքում մնում է ուժ, որ ձեզ հետ պիտի աշխատի այդ հայրենադարձության եւ այլ թեմաներ։ Նախ եւ առաջ այցը նաեւ ճանաչողական բնույթ ունի, այսինքն մենք ներկայացնում ենք այն ամենը, ինչ մենք մտածել ենք, ինչ գրել ենք մեր ծրագրում եւ ինչով մենք գնալու ենք ընտրությունների։ Արձագանքը շատ լավն է, բոլոր հանդիպումներից հետո զրույցներ ենք ունենում, թե ինչպես այստեղ կարելի է հիմնել որևիցե ներկայացություն, ով ինչով կարող է աջակցել այդ կառույցին եւ ինչ մասնակցություն կարող է ունենալ։ Կարծում եմ մեր այցի վերջում մենք իմի կբերենք մեր հանդիպումներից, թե ինչ եղավ։ Շատ կարևոր է այսօր մեր համար, որ մենք այստեղ որևիցե ներկայացություն ունենանք մարդիկ, ովքեր կզբաղվեն եւ կներկայացնեն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։
քանզի ինչպես ասեց գործընկերս, մեր հիմնական նպատակներից մեկը դա մեծ հայրենադարձությունն է, իսկ դա ուղղակի անհնար է առանց այս քաղաքի, այս նահանգի համայնքի հետ համագործակցելու եւ անմիջական մասնակից սարքելու։ Շատ հետաքրքիր է։ Ես այսպես թեմայից դուրս մի դիտարկում եմ ուզում անել, միշտ սա անում եմ, երբ մեր հյուրերը գնում են, մենք քննարկում ենք, ասում ենք, այս հյուրը ճիշտ էր ասում, թե սուտ էր ասում, բան։ Ուղիղ եթերում մի հետաքրքիր բան կա։ Ես շատ հաճախ եմ ուղիղ եթերներում եղել եւ ուղիղ եթերից դուրս հյուրերը փոխվում են, շատ հաճախ։ Ես կուզենամ մի այսպես կենացի պես թող չհնչի, բայց որպեսզի հերոստադիտողները կադրից դուրս էլ հասկանան, Նիկոլ Փաշինյան, իդեպ Ամերիկայում շատ նման դիվանագետներ եւ քաղաքական գործիչներ շատ կան, դա զարմանալի չի Ամերիկայի համար, բայց հայ իրականության մեջ դա Նիկոլ Փաշինյանը սովորական եւ լավ մարդ է, որը կադրից դուրս էլ անբռնազբոս եւ նորմալ է, որտեւ երբ որ իմ հյուրերը լարվում են եւ այսպես հենց մտնում են եթեր, սկսում են կեղծար դառնալ, ոչ, Նիկոլ Փաշինյանը կա, այնպեսին ինչպեսին կա, դա շատ հաճելի է, որ դուք այդպեսին եք։ Շնորհակալ եմ շատ ձեր գնահատականի համար, ես կարող եմ ասել, որ դա կարող է տարօրինակ թվալ, բայց դա քաղաքացիական պայմանագիր կուսակցության առանցքային դրույթներից մեկն է գործելակերպի։ Մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք բնականաբար քաղաքական կուսակցությունը սենյակներում քննարկումներ է անում, խոսում է, տարբեր հարցեր է քննարկում, մենք ասում ենք մեր խոսացածը սենյակում եւ սենյակից դուրս, այսինքն երբ որ մեր մեջ ենք խոսում քաղաքական սկզբունքների մասին եւ խոսում ենք հրապարակային քաղաքական սկզբունքների մասին, դրանք չպետք է տարբերվեն իրարից։ Եթե մի որևէ պահի մենք զգանք, որ սենյակում մեր կուսակցական, ասենք վարչության նիստի ժամանակ այլ բան ենք խոսում եւ եթերում, հարցազրույցներում, հարավակներում ուրիշ բան, դա մեզ համար կլինի առաջին նշանը, որ մենք դուրս ենք եկել, շեղվել ենք մեր սկզբունքից, որովհետեւ քաղաքացին կուսակցության ամենակարևոր պարտներն է եւ քաղաքացին պետք է տեսնի, զգա, հասկանա, որ դու իրեն չես խաբում։ Մանավանդ երրորդ հանրապետության պատմությունը ինչա ցույց տվել, այսօր քաղաքականության եւ քաղաքական գործիչների նկատմամբ հսկայական անվստահություն կա եւ դա զարմանալի չի, որովհետեւ կներեք, ես մի քիչ էլ կոպիտ եմ ասում, երբ որ Հայաստանի Հանրապետության ժողովրդին բազմիցս խաբել են եւ կներեք այդ կոպիտ բառի համար բազմիցս գցել են եւ ես նույնիսկ ասում եմ, որ խելամիտ չի քաղաքական գործիչներին ի սկզբանե վստահելը։ Քաղաքական գործիչները պետք է կարողանան այդ վստահությունը շահել եւ ընդ որում շահեն ոչ թե գեղեցիկ, այսպիսի գեղեցիկ պիջակներով կամ գեղեցիկ կեցվածքով, այլ պետք է սկզբունքայնությամբ, հետևողականությամբ եւ մարդկանց հստակ կարողանան բացատրել, թե իրենց հռչակած ծրագրերը կոնկրետ ինչ քայլերով են պատրաստվում իրականացրել եւ ուրեմն քաղաքացիական պայմանագրի կարևորագույն սկզբունքներից մեկն է, որ մեր գործունեության մեջ որևէ գաղտնի էլեմենտ պիտի չլինի։ Ինչ գիտենք մենք մեր գործունեության մասին, դա պետք է իմանան նաեւ քաղաքացիները։ Եթե օրինակ որևէ գաղտնի պահ կա, օրինակ մեր հիմնարար փաստաթղթում միակ գաղտնիքը հետեւյալն է, որ եթե դուք բացում եք։ Չէ, չեմ բացում գաղտնիքը, եթե օրինակ մարդը ֆինանսական նվիրատվություն է արել, մենք այդ նվիրատվության մասին իրավունք ունենք իր անունը հրապարակել միայն իր համաձայնության դեպքում։ Այսինքն եթե ինքը համաձայն չի, որ իր անունը հրապարակվի, մենք այդ դեպքում պարտավոր ենք հարգել իր կարծիքը մոտեցումը, իհարկե այդ ֆինանսական նվիրատվությունը իր չափով եւ այլնով գաղտնի չպահել։ Если катак կասում убийца пожелал остаться неизвестным։ Հայերենով ասած, ասում եմ մարդասպանը ցանկացավ անանուն մնալ, չիմացվել, որ չիմանան իրեն, չգիտեմ, ոնց ճիշտ թարգմանել։ Կուզեի մի քիչ Ամերիկայից էլ հարցնել, գիտեմ, որ որպես այսպես տուրիստի կամ գործնական կարգավիճակում դուք ավելի կենտրոնացած եք եւ շփվել եք հայ համայնքի հետ, բայց այնուամենայնիվ շփումներից դուրս լինում եք ինչ-որ տեղերում եւ ասացիք, որ Սան Ֆրանցիսկո եք գնացել, այսպես առաջին տպավորությամբ գիտեմ, ես օրինակ մի քանի անգամ եկել եմ եւ իմ մոտ խափուսիկ էր, բայց այնուամենայնիվ առաջին տպավորությամբ ինչպիսին էր Ամերիկան, ինչպես տեսակ։ Կալիֆոռնիայում եք դեռ, հա, կներեք եղել միայն փաստորեն։ Այո, Կալիֆոռնիայում եմ եղել, դե գիտեք, Ամերիկայի Միացյալ Նահանգները
գերտերություն է աշխարհի թիվ 1 պետությունը տնտեսական առումով եւ քաղաքական առումով ամենաազդեցիկ երկրներից մեկը եւ մեծ հաշվով որևէ անսպասելի բան այստեղ չեմ տեսել ես ինքս հիմնական արձանագրումը որ Միացյալ Նահանգների համար կարող եմ անել ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ հայ ես անդադ մի միտք էր պատտվում իմ գլխում այս ամերիկյան այցի ընթացքում մանավանդ որ այսքան շատ հայություն կա այստեղ ես անդադ մտքում կրկնում եմ որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայրենիք չէ դա ամենակարևոր միտքն է որ ինձ համար ես որպես արձանագրել եմ եւ ես տեսա որ այդ միտքը ըստ էության բոլոր են հայերի Հայաստանի քաղաքացիների հետ որ շփվել եմ այդ միտքը դաջված է նրանց գիտակցության, ենթագիտակցության մեջ եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները իսկապես հայրենիք չէ, հայրենիքը Հայաստանն է, Հայաստանի Հանրապետությունը։ Ժամանակավոր այսպես գալիս ենք, այ Գուրգեն, դուք ինչքան ժամանակ է այստեղ եք։ Արդեն 3 տարի կլինի հոկտեմբերից։ Գուրգենը 3 տարի է։ Կարողանում եք այսպես սիրել Ամերիկան ոնց որ Հայաստանը, գոնե 5%։ Իհարկե ոչ։ Ավելի մոտիկ միկրոֆոնին։ Սա զուտ ժամանակավոր բնույթ է կրում, քանի որ ես ինքս Երևանից երբ որ տեղափոխվեցի բոլորս անսպասելի ենք, չէ՞ գալիս։ Նահանգներ, ես ինքս չէի ուզում գալ։ Հետաքրքիր է, սկզբից այսպեսի մի բան էլ կա, մոտ 2 տարի տառապում ես։ 2 տարի երազներ ես տեսնում, կարոտում ես, ամեն օր ասում ես հետ պիտի գնամ, բան, հետո 2 տարի ում հետ որ սկզբում հանդիպում է, ասում են ոնց է Ամերիկան, ասում են դե ուզում եմ հետ գնամ, բան, սպասի 2 տարի հետո լավ կլինի, եւ իսկապես ինչ որ ձևով այդ կարոտը բթանում է, բայց հակասական կերպար է իհարկե իր զրույցներում Հախվերդյան Ռուբենը, բայց միանշանակ շատ լավ պոետ եւ լավ երգահան, իր երգերում մի քանի երգ ունի, որ ասում է արժեր հասնել աշխարհի ծերը, որ այս բառերը հասկանամ, Երևանին նվիրված, չէ՞, ծեր գնչուհում կամ Երևանում մի խոսքով, այս կարոտը իհարկե կա եւ դուք շատ ճիշտ եք նկատել։ Իսկ ես մի բան էլ այստեղ ապրելով եմ նկատել եւ իմ հյուրից մի քանիս ասին, այստեղ կա ազատության մի աստիճան, որը ֆանտաստիկ լավն է, բայց միաժամանակ շատ վատն է։ Այդ ազատությունը նկատել եք այստեղ թե չէ։ Ազատությունը ազատության։ Իմ համար ազատությունը դա ներքին զգացողություն է, այսինքն մարդը անկախ նրանից թե ինքը որտեղ է գտնվում, ինչ պաշտոն է զբաղեցնում, ինչով է զբաղվում, ազատության աստիճանը ինքն է իր համար որոշում։ Այսինքն դա ոչ մեկ չի կարող քեզ տալ։ Ես հասկանում եմ խոսքը գնում է նաև պետական կառավարման ձևի մասին, հնարավորությունների մասին, բայց այնուամենայնիվ օրինակ ես կարող եմ իմ մասին ասել, ես Երևանում շատ ազատ եմ, դա իմ ընկալումն է, դա իմ ապրելաձևն է, այսինքն այդ ազատության մասով ես որևիցե խնդիր չեմ տեսնում։ Մեր հասարակությունը նաև ինչ որ իմաստով ճնշում է, օրինակ նույնիսկ կատակով չես կարող ինչ որ մի հատ տեղին, ասենք մի բան հակնել գլխիդ ու քայլել ամբողջ Երևան կարող է մատով ցույց տան կամ ծիծաղան, թե չէ։ Ազատությունը այսպեսի մի անձնական բան է։ Առանձնահատկություն ունի, տեսեք Հայաստանի Հանրապետության սահմանադրության ազատությունը երաշխավորված է նույն կերպ, ինչպես Միացյալ Նահանգների սահմանադրությամբ։ Այստեղ ինչն է խնդիրը, որ քաղաքացիները իրենք պետք է նվաճեն այդ հռչակված ազատությունը։ Միացյալ Նահանգները իրենց գոյության պատմության ընթացքում Միացյալ Նահանգների քաղաքացիները նվաճել են այդ ազատությունը եւ պարզ է որ այլևս բաց չեն թողնի եւ ես անկեղծ ասած կարծում եմ որ Հայաստանի քաղաքացիները շատ մոտ են այդ այսպես ասած եզրագծին որ վերջնականապես այդ ազատությունը նվաճեն եւ այդ ազատությունը այլևս որևէ մեկին չզիջեն այո այսօր Հայաստանի Հանրապետության ոչ բոլոր քաղաքացիներն են իրենց ազատ զգում Հայաստանի Հանրապետությունում բայց այսօր Հայաստանի Հանրապետությունում կան տասնյակ հազարավոր ազատ քաղաքացիներ եւ այդ ազատ քաղաքացիների գոյությունը պետք է ծառայի ի նպաստ Հայաստանի որևէ մեկը իր ազատությունը պահպանելու համար չպետք է գա Միացյալ Նահանգներ այսինքն այդ ազատությունը պետք է պահպանվի, պաշտպանվի եւ զարգանա Հայաստանի Հանրապետությունում եւ հենց դա է կարևոր նախապայմանը տեսեք այսօր ինչու այդ մարդիկ կարոտելով Հայաստանը չեն վերադառնում Հայաստանի Հանրապետություն ինչու չեն դրա համար կան միայն
միայն քաղաքական, սոցիալական, տնտեսական, իրավական պատճառներ։ Ուրիշ որևէ չկա որևէ մեկը, որ ասի վերջ ես այդ հայրենիքից հրաժարվում եմ, ես էլ հայ չեմ, ես էլ Հայաստանի Հանրապետության մասին ոչ ուզում եմ լսել, ոչ ուզում եմ։ Ես գիտեք, մարդ ենք տեսել, մարդու հետ ենք ծանոթացել, ով մեզ հրավիրել էր Սան Ֆրանցիսկո, 79 թվին մարդը Հայաստանից հեռացել է եւ եկել է Միացյալ Նահանգներ։ Բայց մինչեւ հիմա կարոտում է։ Չէ, բայց տեսեք, չկարոտելը շատ գործնական բան կասեմ։ Իր բոլոր հարազատներին հետո կանչել է, իր ընկերների հիմնականում կանչել է։ Այստեղ ունի հաջող բիզնես, իր բիզնեսը ծաղկում է, շատ լավ ապրում է, որևէ խնդիր չունի։ Բայց մարդը ամենօրյա ռեժիմով ժամ 6-ին արթնանում է եւ առաջին գործը, որ նա անում է, հետևում է հայաստանյան լուրերին, բացում է հայաստանյան կայքերը, թերթերը տեսնելու համար, թե ինչա կատարվում։ Սա ինչ է նշանակում։ Ինձ համար եզրակացությունը մեկն է, ես իրեն էլ ասացի։ Սա նշանակում է, որ ինքը մտքով Հայաստանում է, եւ որպեսզի այդ միտքը, ես ասացի, չէ՞ որ մարդ պետք է որևէ գործողություն անելուց առաջ, եթե ես պետք է ինչ-որ մի բան սեղանից վերցնեմ, պետք է նախ մտածեմ, հետո ֆիզիկապես դա վերցնեմ։ Հիմա մարդիկ բոլորը դուք հայեր են հերոստաժամ եք վարում բոլոր այդ մարդիկ մտքով Հայաստանում են, որ եւ մեր խնդիրը որպես քաղաքական ուժ, որպես քաղաքական միավորում հետեւյալն է. ստեղծենք Հայաստանում պայմաններ, իրականացնենք Հայաստանում փոփոխություններ, որ այդ միտքը դառնա իրականություն։ Դա մի օրում չի լինել։ Հետաքրքիր է, դուք խոսում եք, ես Նժդեհին եմ հիշում, որ ասում էր իր զինվորներին, պատկերացրեք, երբ որ մենք պիտի այդ բարձունքը նվաճենք, առավոտը շուտ իրենց հավաքում էր արևածագին, ասում էր նայեք այդ բարձունքին։ Մենք այդ բարձունքը գրավելու ենք ու դուք այդ բարձունքում եք լինելու։ Մտովի պատկերացրեք ձեր այդտեղ։ Ձեր խոսքերը շատ հիշեցրեցին։ Ամեն ջան, այո, մենք այդ բարձունքը գրավելու ենք ու դուք լինելու եք այդ բարձունքին։ Ինչևէ, շատ ողջավորված ենք, քանի որ մեր շատ լավ հայրենակիցներն են այստեղ։ Պիտի ասեմ ձեզ շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Նիկոլ Փաշինյան, քաղաքացիական պայմանագրի հիմնադիր եւ հիմնադիրներից մեկը, Ալեն Սիմոնյան, մամուլի խոսնակը, հուսով եմ նորից կգաք այստեղ, իսկ սիրելի հայեր, այսօր պիտի ասեմ, որ ամենից կարևորն է, մի անգամ եւս ասեմ եւ չեմ կրկնի, պետք է սիրենք իրար, հայերով երբ որ մենք բոլորս իրար սիրենք, ամեն ինչ լավ կլինի, ձեզ ֆանտաստիկ օր եւ լավ շաբաթ կհանդիպենք։